Աղվան Մնացականյան։ Աղվան Արսենի Մնացականյանը ծնվել է 1924 թվականին Վայոց ձորի մարզի Մարտիրոս գյուղում։ Սկզբնական կրթությունը ստացել է Մարտիրոս գյուղի 7-ամյա դպրոցում, իսկ միջնակարգը Զառիթափի Մռավյանի անվան դպրոցում։ 1942-ից 1945 թվականներին ծառայել է խորհրդային բանակում։ 1945 թվականի մայիսին կառավարության որոշմամբ Մարտիրոս գյուղի մի խումբ ընտանիքների հետ միասին Մնացականյանների ընտանիքը նույնպես տեղափոխվել է Հոկտեմբերյանի, ներկայիս Արմավիրի շրջան, մշտական բնակության։ Նորակառույց սովխոզում Աղվանը աշխատել է որպես շարքային բանվոր և իր աշխատասիրությամբ աչքի է ընկել՝ արժանանալով ղեկավարության խրախուսանքին։ 1948 թվականին նրան նշանակել են պտղաբուծական բրիգադի բրիգադիր։ Այդ տարիներին դրսևորվել են նրա կազմակերպչական ունակությունները, և մի քանի տարի շարունակ նրա բրիգադը պտղաբուծական ասպարեզում ստացել է ռեկորդային բերքեր։ 1962 թվականին մասնակցելով ՀԽՍՀՄ ժողովրդական տնտեսության նվաճումների ցուցահանդեսին՝ արժանացել է արծաթե մեդալի և դրամական պարգևի։ Աղվան Մնացականյանի աշխատանքը բարձր է գնահատվել, և ԽՍՀՄ Գերագույն խորհուրդը նրան շնորհել է Սոցիալիստական աշխատանքի հերոսի բարձր կոչում, ինչպես նաև Լենինի շքանշան և պատվոգիր։ Այնուհետև գրեթե ամեն տարի մրցույթի արդյունքներով անփոփոխ հաղթող է ճանաչվել պտղաբուծական ասպարեզում։ Մի քանի տարի շարունակ մասնակցել է ԽՍՀՄ ժողովրդական տնտեսության ցուցահանդեսին և ստացել բազմաթիվ դիպլոմներ, պատվոգրեր, կրծքանշաններ ու շնորհակալագրեր։ Չի մոռացել Մարտիրոս գյուղը։ Պարբերաբար զավակների և թոռների հետ այցելել է գյուղ։ Ընտանիքասեր էր։ Ասում էր՝ կյանքի մեծ ձեռքբերումը իմ ընտանիքն է։ Մահացել է 2010 թվականին։